Շապատած սկզբին մեկնարկեց ստանդարտ Տիենալեի երկրորդ փուլը Բրազիլահայ Գասպար Գասպարյանի նկարների հետ հայաց ցուցադրությամբ։ Ինչ է Տիենալեն եւ ինչ է տեղի ունենում Երևանում, Գյումրիում, Սևանում ու Կապանում։ 2015 թվականին հայկական տաղավարը Վենետիկում մասնակցեց Բիենալեին եւ շահեց գլխավոր մրցանակը Ոսկե առյուծը, որից հետո այդ հաղթանակը որոշվեց չփոշիացնել։ Այդպես Հայաստանում ստեղծվեց ժամանակակից արվեստի ստանդարտ անվանումով ոչ սովորական միջոցառումը։ Առաջին փուլն անցկացվեց այս ամռանը եւ սա երկրորդ փուլն է, որտեղ քաղաքից քաղաք բացվում են հայկական արվեստի շերտերն ու փոխադարձության մեջ մտնում ժամանակակից արվեստի հետ։ Մեկ շաբաթ Երևանը, Սևանն ու Կապանը շնչում են ու արտաշնչում ժամանակակից արվեստի արտասովոր ստանդարտով։ Տրիենալե երկրորդ փուլ։ 6 սանկտյուններ, շրջաններ եւ սեղաններ։ Օրվա գաղտնաբառն է Երևանում Ֆելիչե Վարինին, անամորֆիկ իլյուզիաների վարպետը, նա իր երկրաչափական աբստրակցիաները վրցնում է տարածության մեջ աշխարհի տարբեր անկյուններում, այս անգամ Երևանի երկաթուղային կայարանում։ Բազմից եղել եմ կայարանում, միշտ մտածել եմ, ինչ հրաշալի տարածք ու կիրառելու համար, եւ հիմա արտիստը հենց դա է արել։ Բայց շատ հետաքրքիր բան է արած, շատ սիրուն, ժամանակակից։ It's beautiful as to stay forever։ Գեղեցիկ է, կուզեի հավերժ այսպես մնալ։ Երկու շաբաթ միլիմետրի ճշգրտությամբ կարմիր ու դեղին ստվարաթղթերը ձգվում ու ամրանում էին առաստաղով մեկ, այդպես սկսվում էր ստանդարտ տրիենալեի երկրորդ փուլը։ Սա նկարչական գործ է, սա խաղ է նկարչության հետ, խաղ չափերի ու տարածության հետ։ Առանցքային կետ գոյություն ունի, այստեղ դրանք երկուսն են, որտեղից երկրաչափական պատկերը կատարյալ է, բայց կետերը հատուկ նշված չեն, որպեսզի ամեն մեկը փնտրի ու գտնի իրենը։ Սա էլ այս կտավի խաղն է մարդկանց հետ։ Քաղաքից քաղաք ներկայացումից ներկայացում բացվում են Հայաստանի մշակութային շերտերն ու փոխազդեցության մեջ մտնում ժամանակակից արվեստի հետ։ Հայաստանը բացահայտման կարիք ունի, եւ այդ բացահայտման համար շատ կարեւոր է երկխոսություն սահմանել ժամանակակից երևույթների հետ։ Սևանի հանդարտությունն ու խորթային մոդեռնիզմից պոկված ու լճի ափի միջևանած գրողների ստեղծագործական տունը տրամադրում են դեժավյու ստանդարտին։ Ժամանակներն ու ասելիքը կրկին խաչվում են։ Այս շենքի պատմությունը ներառում է իր մեջ ողջ ժամանակաշրջանի դրաման, նույնիսկ կարելի ասել ողբերգությունը։ Խորթային ավանգարդիստ ճարտարապետներ Միքայել Մազմանյանի եւ Գևորգ Քոչարի հնարամտությունն ու վառ երևակայությունը նրանց նախագծերում են։ Հենց դրանցով 1930-ականներին կառուցվեց շենքի մի հատվածը։ Հետո Ստալինյան ճնշումներ, աքսոր վերադարձ ու Գևորգ Քոչարն ավարտին հասցրեց սառեցված նախագիծը։ 65-ին կառուցվեց ճաշարանի նոր շենքը։ Չնայած աշխարհագրական տարածությանն ու կոնտեքստին, պատմությունը նույնն է, եւ հիմա այդ պատմությունը վերադառնում է մոդեռնիզմի միջոցով։ 1963-ին, երբ այս շենքներ նախագծվում, նույն տարում Playboy-ն ապագայի մասին հարցազրույցներ էր հրապարակում գրողների հետ, նույն ուտոպիաներն ու դիստոպիաներն էին։ Իռլանդացի Ջերարդ Բերնը մուլտիմեդիա ինստալյացիաներով վերախաղարկում է պատմական դեպքերը։ 60-ականների նախագծված շենքում աշխարհի հակառակ կողմում նույն ժամանակահատվածի պատկերներն են՝ պրոֆեսիոնալ դերասանների եւ թատերական հնարքների միջոցով պրոյեկտված էկրանին։ Երբ Ռուբենը հրավիրեց, ես հասկացա, որ սա ինձ հնարավորություն կտա աշխատանքս դուրս բերել իր սահմաններից եւ վերաիմաստավորել։ Երբեք չէի եղել Հայաստանում սա նոր կոնտեքստ է ինձ համար։ Յոզեֆ Դաբերնիկն է Ավստրիայից, հայտնի սոցիալական համակարգերի բրուտալ ճարտարապետության կոնցեպտուալ ասկետիզմի ուսումնասիրությամբ ու չոր հումորով։ Միայնությունն ու հոգնությունը նրա ֆիլմերի հաճախ հանդիպող մոտիվներն են։ Այստեղ հիասքան չեմ։ Սա իմ վերջին ֆիլմն է, Ստաբատ Մատերա, սա պարզապես ինստալացիա չէ, այստեղ այս շենքում այն նոր իմաստ է ստացել։ Յոզեֆ Դաբերնիկը փնտրում ու ֆիքսում է անհետացող ճարտարապետությունը։ 6 տարի առաջ էր Հայաստանում Դիլիջանի կինեմատոգրաֆիստների տուններ նկարում։ Հետդարձի ճանապարհին տեսավ այս շենքը։ Դրսից այն կարծես թռչող ափսե լիներ, բայց երբ ներսես մտնում, շենքի մյուս կողմն է բացվում հյուրանոցային տարածքում, որտեղ մարդիկ անընդհատ անցուդարձ են անում, հետաքրքիր է աշխատել ցուցահանդեսի վրա, քան եթե թանգարանում լիներ։
Ես սիրում եմ այս փոքր պրոյեկտները, դրանք հեշտ կառավարելի են, իմ աշխատանքներն էլ հիմնված են սահմանափակ ռեսուրսների վրա, այս նեղ միջանցքներն ու սենյակներն ինձ համար ուրիշ իմաստ ունեն։ Սևանյան դեժավյու ստանդարտ երյակը եզրափակում է Իգոր Գրուբիչը Խորվաթիայից, Մոնումենտ ֆիլմը 5 տարում է նկարել, դրանից հետո սկսվում է ֆիլմի ճամփորդությունը երկրագնդով մեկ։ Միջոցները կարևոր են, Կապանի ժամանակակից արվեստի թանգարանում Արման Գրիգորյանի վիդեո արտն ու նկարներն են տրամադրություն ստեղծում։ Տատիկից լսած ու հիշողության մեջ մնացած 60-ականների պատկերները նոր բովանդակություն են ստանում։ Հանդիսատեսը որ գա, տեսնի, մտածի ոնց, ասենք, միթե հնարավոր է այդ լճում այս տեսակ տեսարանը, այսինքն բոլորը ուտոպիական պատկերներ են։ Կորչի ամոթը կենտրոնում բնությունն է ու մարդիկ, որոնք միջավայր են ստեղծում, իրական և ուտոպիստական, Կապանում ռոքալիքն է բարձրանում, հնարավոր է, բայց ոչ իրական, տրիենալ է ստանդարտի զուգահեռ աշխարհն է։ Նելի Հարությունյան, Նարեկ Գալստյան, Պոստֆակտում։